Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր եկել եմ Էջմիածին, եկել է Էջմիածնի 100-րդ հյաստուն և շատ ուզեցա մտնել մարտաճար և տեսնել մարտաճարը, թե ինչպես է գնում շինարարությունը։ Գիտեք ինչ զգացի, թե ինչքան եմ կարոտել մեր մարտաճարը, չէ՞ որ այն արդեն քանի տարի եղավ, 6 տարի եղավ կամ թե ավել փակ է, և ես այսօր առաջին անգամ զգացի, թե ես ինչքան եմ կարոտել մարտաճարը։ 94 թվականին ես այստեղ երկեունահար եմ եղել և շատ հոգեհարազատ է ինձ մարտաճարը և այն նաև հոգեհարազատ է վստահեմ ամեն մի հայ քրիստոնյա մարդու, նույնիսկ եթե իրենք քրիստոնյա էլ չեն։ Բայց ես եկա տեսա, այստեղ շատ ակտիվորեն շինարարություն է գնում, խնդրում եմ դուք էլ աղոթեք, որ շուտ ավարտվի այս շինարարությունը և տիրոջ ողորմությամբ վերաբացվի մեր սիրելի մարտաճարը, որտեղ կա իջման սեղանը, որտեղ որ իջել է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, և ասել Գրիգոր Լուսավորչին Սուրբ, որ այստեղ կառուցի իմ եկեղեցին։ Քանի ազգ կա աշխարհում, որ կարող է ասել, որ այստեղ իջել է Տեր Հիսուս Քրիստոսը։ Սա շատ կարևոր տեղ է մեր բոլորի համար։ Խնդրում եմ աղոթեք, որ մարտաճարը շուտ բացի իր դռները, Աստուծո ողորմությունը լինի մեր ազգի վրա, մեր ազգը դարձի գա Քրիստոսին, ապաշխարենք և բուժում լինի և մեզ, և մեր երկրին։ Բարի օր բոլորին։